Բարի երեկո, Ազատության ուղիղ եթերում լրատվական կենտրոնն է։ Ադրբեջանն իր հերթին դիմելու է Հաագայի դատարան Հայաստանի դեմ հակընդդեմ հայցով Բաքուն այս մասին հաղորդեց ժամեր անց, երբ հայտնի դարձավ, որ Երևանը միջազգային ատյանում պահանջում է պատժել Իլհամալիևի վարչակազմին Հայաստանի դեմ սանձազերծած ռազմական հանցագործությունների հայատյացության մինչև օրս գերիներին չվերադարձնելու համար։ Ընդ որում դատաքննությանը զուգահեռ կարող են կիրառվել հրատապ միջոցներ, օրինակ ապահովել գերիների վերադարձը, եթե Հաագայի դատարանը դա համարի անհրաժեշտ։ Հայաստանը Հաագայի արդարադատության միջազգային դատարանում գործ է հարուցել Ադրբեջանի դեմ ռասայական խտրականության բոլոր ձևերի բացառման միջազգային կոնվենցիայի խախտումների առնչությամբ։ Լուրը հաստատել է ՄԱԿ-ի գլխավոր դատական մարմինը։ Հայաստանը պնդում է, որ տասնամյակներ շարունակ Ադրբեջանը ռասայական խտրականության է ենթարկել հայերին, և որ պետության կողմից հովանավորվող հայատյաց այս քաղաքականության հետևանքով հայերը ենթարկվել են սիստեմատիկ խտրականության, զանգվածային սպանությունների, խոշտանգումների և այլ նվաստացումների։ Հայաստանը իր հայցով շեշտում է, որ այդ բռնությունները ուղղված են հայկական ազգության կամ հայկական ծագում ունեցող անհատների դեմ, որպես ամենաթարմ օրինակ բերվում է 2020 թվականի սեպտեմբերին Արցախի և Հայաստանի դեմ Ադրբեջանի ագրեսիան։ Պաշտոնական Երևանը իր հայցում ընդգծում է, որ նույնիսկ ռազմական գործողությունների ավարտից և 2020 թվականի նոյեմբերի 10-ին հրադադարի ուժի մեջ մտնելուց հետո Ադրբեջանը շարունակել է հայ ռազմագերիների և քաղաքացիական անձանց սպանությունները, խոշտանգումները և մյուս նվաստացումները։ Պահը հասունացել էր, Հայաստանը պետք է քայլ աներ, գոնե իրավական միջոցներով զսպելու ադրբեջանական ագրեսիան։ Սա միջազգային իրավունքի մասնագետ Արա Ղազարյանի կարծիքն է։ Մասնագետը ընդգծում է, միջազգային ամենահեղինակավոր դատարանն է հիմա զբաղվելու խնդրով, ինչը նշանակում է ավելի բարդ ընթացակարգ, սակայն ավելի մեծ արդյունքի ակնկալիք, քան կարող էր տալ եվրոպական դատարանը։ Բովանդակության մանրամասներին դեռ ծանոթանալ է պետք, սակայն Ղազարյանը արդեն հասցրել է մի քանի էջ թերթել և նկատել, հայցում հիմնական դերակատարը Իլհամ Ալիևն է։ Այսինքն նրա կողմից տարածվող այդ ատելության խոսքը դա պետական անհրաժեշտ քաղաքականությունն է հայաճյաց։ Եվ այս հայցը ամենակարևորը դա Հայաստանի և Հայաստանի ժողովրդի համար իրավական պաշտպանության միջոց է, նաև զսպելու համար Ադրբեջանին։ Ադրբեջանը արդեն հայտնել է Հայաստանի դեմ հակընդդեմ հայց ներկայացնելու մասին։ Արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Լեյլա Աբդուլաևան պարզաբանել է, որ Բաքուն մտադիր է ՄԱԿ-ի արդարադատության միջազգային դատարան դիմել խտրականության բոլոր ձևերի վերացման միջազգային կոնվենցիայի խախտման հիմքով։ Կցանկանայի նշել, որ Հայաստանի կողմից մեր տարածքների մի մասի անօրինական օկուպացիայի ավարտից հետո փութաջանորեն հավաքվել և փաստաթղթավորվել են ադրբեջանցիների նկատմամբ մարդու իրավունքների կոպիտ խախտումների դեպքեր։ Այդտեղ ներառված են ադրբեջանցիների բռնի արտաքսման, դաժան վերաբերմունքի, խոշտանգումների, էթնիկ պատկանելության հիմքով սպանությունների դեպքեր, ասել է Աբդուլաևան։ Ըստ նրա, հսկայական տարածքների ականապատումը և այն, որ Հայաստանը հրաժարվում է տրամադրել դրանց քարտեզները, անհնարին են դարձնում 100 հազարավոր հարկադիր տեղահանվածների վերադարձը։ Ի դեպ, Հայաստանը որոշ ականապատդաշտերի քարտեզներ պատերազմից հետո փոխանցել է Ադրբեջանին, ինչից հետո տեղի է ունեցել 30 գերիների վերադարձ։ Միջազգային իրավունքի մասնագետ Արա Ղազարյանը նկատում է, Բաքվի հայցը ևս շատ լուրջ է։ Փոխհավասարակշռված է, մի կողմյուսին չի կարող մեղադրել, որ դուք իրավական գործընթացով խոչընդոտում եք քաղաքական գործընթացը։ Հաագայի դատարան դիմելու այս գործընթացը արդեն 9 տարվա պատմություն ունի, այսինքն նախկին իշխանություններն են դրա մեկնարկը տվել, սակայն ինչ-ինչ պատճառներով ընթացք չի տրվել։ Կատեսակետ, որ Լեռնային Ղարաբաղի բանակցային գործընթացը չվտանգելու նպատակով է հետքայլն արվել։ Այսօր Բաքվի բանտերում ոչ պաշտոնական տվյալներով մի քանի տասնյակ հայ գերիներ են պահվում։ Այս ընթացքում Ղարաբաղյան կարգավորմամբ զբաղվող ԵԱՀԿ Մինսկի խումբը պնդել է բանակցային գործընթացին վերադառնալու անհրաժեշտության մասին։ Ազատության դիտարկմանը, արդյոք իրավական այս համարձակ քայլը չի վնասի դիվանագիտությանը։ Միջազգային իրավունքի մասնագետ Ղազարյանը արձագանքում է. Քաղաքական դաշտում այսօր Հայաստանը հավասար պայմաններում չէ, Ադրբեջանը ավելի ուժեղ դիրքերում է, մինչդեռ այս հայցով հավասարության նշան է դրվում։ Իմ կարծիքով մենք չենք վնասի, իսկ նույնիսկ եթե մենք վնասենք էլ, արդեն իրերի վիճակը այն աշխարհի սրության է հասել, երբ որ մենք տեսնում ենք Ադրբեջանի կողմից որևէ ռացիոնալ քայլի բացակայությունը։ Այս իրավական գործընթացը այդ իմաստով ճիշտ ժամանակին է բերվել։ Կարծեմ նույնիսկ եթե քաղաքական գործընթացը վնասի, ապա միևնույն է, ավելի կարևոր է, որ այս հարցը բերի, որովհետև սրանով կողմերը մտնում են իրավական
դաշտ, որտեղ կողմերի հնարավորությունները հավասար են։ Չի հանգուցալուծվում իրավիճակը Հայաստան-Իրան միջպետական ճանապարհին, իրանական տասնյակ բեռնատարերի վարորդներ անորոշ սպասման մեջ են, չեն ցանկանում հարյուրավոր դոլարներ վճարել ադրբեջանցի սահմանապահներին։ Ադրբեջանական կողմն էլ վկայակոչելով մաքսային օրենսդրությունը պնդում է, որ իր տարածքով անցնող բեռները պետք է հարկվեն։ Ավելին, նախորդին նաև հայկական ավտոմեքենաներին առնչվող միջադեպ է գրանցվել։ Կորիս կապան ճանապարհի որոտանի հատվածում տեղակայված ադրբեջանցի ոստիկաններն ու սահմանապահները երեք կանգնեցրել են նաև հայ սահմանապահներին սնունդ տանող մեքենան, տեղեկացրեց Գորիսի փոխքաղաքապետ Կարո Քոչարյանը։ Վարորդից բացի մեքենայում նաև որոտանցի երիտասարդներ են եղել։ Տհաճ միջադեպից հետո այսօր հայ ծառայողների համար հաց տեղափոխվել է հայ և ռուս սահմանապահների ուղեկցությամբ։ Գորիսի փոխքաղաքապետն ասում է, իրավիճակն անփոփոխ է, մայրուղու այդ հատվածում այժմ էլ բազմաթիվ իրանական բեռնատարներ են խցանված կանգնած։ Պարսիկները կանգնում են, չունենալով փող կատարել մոծում։ Մեջները կան հիմնականում, ասենք թե որ օգտագործում են ուրիշ մեքենաներ։ Իրանք որպես վարորդներ են հանդիսանում, ստիպված իրանք զանգում են իրանց տերերին, իրանք որ գումար ուղարկեն, իրանք կարողանա մուծում կատարեն, անցնեն։ Վեցերորդ օրն է ադրբեջանցի դիմակավորված ու զինված ոստիկաններն ու սահմանապահները որոտանի հատվածում տեղակայված իրենց հսկիչ կետում կանգնեցնում են իրանական բեռնատարների վարորդներին, ստուգում փաստաթղթերը, գումար պահանջում, հիմնավորելով, որ իրենց երկրից տարածք մուտք գործելու համար հարկ պետք է վճարեն։ Իրանցի երկու վարորդ արդեն ձերբակալվել է, նրանցից մեկն ընտանիքով է եղել կնոջ ու երեխայի հետ, նրանց ադրբեջանցիները տուն են ճանապարել, վարորդներին պահել, ասաց Քոչարյանը։ Ասեցին, որ իրան գնացել են Ղարաբաղ, հիմք հանդիսացել է Ղարաբաղ մտնելու համար։ Բահման Ալիզադեն Իրանից Հայաստան բիտում է տեղափոխել ու մնացել այստեղ։ 370 դոլար են ուզել, չեմ տվել, չունեմ, հիմա փող պիտի տամ, որ հետ գնամ։ Գորիսկապան մայրուղու վրա Սիսյանի մաքսային կետում բազմաթիվ իրանական բեռնատարներ են շարված, բոլոր վարորդները նույնն են պնդում, փող չկա, որ ադրբեջանցիների հենակետում վճարեն։ Չէ, փող չէ։ Անելանելի վիճակում են նաև հենց որոտանի հատվածում խցանման մեջ մնացած վարորդները։ Փող չդեվել են, չեն թողում, էսեք կայնած են։ Հիմա ձեզնից որքան են ուզում։ Հիմա գուրիս բարձել եմ, գուրիս գա ավտո, ասմա 250 դոլար փոխարդում են, հետ կալիս ես 130 դոլար համ պիտի 10 թողում են Պակիստան գրում են։ Ալիզադեի ընկերը Աբասը հենց ադրբեջանցի ոստիկանների մոտից էր զանգել, ասում է, ով փող ունի, անցակետն անցնում է։ Երկու ավտո փող արել են, թողել են, մի ավտո 250 դոլար փող արել են, երկու ավտո 500 դոլար փող արել են։ Տաթևի այլ ընտրանքային ճանապարհը դեռևս նորոգման փուլում է, դրանից բացի այն բոլորովին հարմար չէ իրանական մեծ կցորդիչներով մեքենաների համար։ Չէ, դա ջամփի խարաբա, դա բանա, դա ժուգուլի չի գալի, ավտո շալան չեն գրան, որանան ջամփը շատ վատա, երկարա։ Այս ֆոնին Մոսկվան կրկին խոսում է հայ-ադրբեջանական սահմանազատման մասին, այսօր ավելի բաց տեքստով, որ առաջարկներ են ուղարկել Բաքու և Երևան, հիմա պատասխանի են սպասում։ Հայաստանի իշխանությունները բանակցելու պատրաստակամություն հայտնել են, միաժամանակ ընդգծելով, որ գերիները պիտի վերադառնան։ Հայաստանի և Ադրբեջանի միջև պետք է սկսել սահմանազատման և սահմանագծման գործընթացը։ Արմենպրեսի փոխանցմամբ հայտարարել է փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը, անդրադառնալով Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովայի այն հայտարարությանը, որ Կապան Գորիս ճանապարհին գրանցվող միջադեպերը հերթական անգամ հաստատում են հայ-ադրբեջանական սահմանին սահմանազատման ու սահմանագծման աշխատանքները սկսելու անհրաժեշտությունը։ Ես կարծում եմ, այդտեղ որոշակի գործընթաց է պետք սկսել, հայտարարել է Մհեր Գրիգորյանը։ Ըստ Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակ Մարիա Զախարովայի, Ռուսաստանը առաջարկներ է փոխանցել Երևանին ու Բաքվին, այժմ սպասում են շուտապույտ պատասխանի։ Ուշադիր հետևում ենք Հայաստանի և Ադրբեջանի միջև սահմանների առանձին հատվածների իրավիճակին։ Իրավիճակի զարգացումը, այդ թվում Որոտան գյուղի մոտ, ևս մեկ անգամ հաստատում է հայ-ադրբեջանական սահմանի դելիմիտացիայի գործընթացի շուտապույտ մեկնարկի պահանջը, ողջ երկայնքով դրա
հետագա դեմարկացիայով։ Զուգահեռաբար շարունակելու են Ադրբեջանի եւ Հայաստանի հետ համատեղ ջանքերը, տարածաշրջանում տնտեսական եւ տրանսպորտային կապերը ապաշրջափակելու ուղղությամբ, բարձր մակարդակի երրակողմ հայտարարությունների իրագործման շրջանակներում։ Реализации трехсторонних договоренностей на высшем уровне от ноября 2020 и января 2021 года. Գորիս կապանջանապարի առայժմ չհանգուցալուցվող իրավիճակին զուգահեռ հայաստանցի պաշտոնյաները հստակ չեն պատասխանում հարցին, արդյոք հայկական կողմը վարում է բանակցություններ Հայաստան ուղևորվող իրանցի վարորդների համար ստեղծված խնդիրը լուծելու համար։ Միայն կիրակի օրն է պաշտոնական հաղորդագրություն եղել, թե ազգային անվտանգության ծառայության սահմանապահ զորքերն ու Ռուսաստանի Դաշնության սահմանապահները համատեղ աշխատանքներ են իրականացնում առաջացած իրավիճակը կարգավորելու ուղղությամբ։ Դրանից հետո ԱԱՑ-ն լրեց մյուս գերատեսչությունը նույնպես։ Ադրբեջանցիները արդեն 6-րդ օրն է իրանական բեռնատարներից հարկեր են պահանջում, խնդիրները չլուծվելու դեպքում մասնագետները կանխատեսում են տնտեսական վատ հետևանքներ, ազգային ժողովի պաշտպանության ու անվտանգության հարցերի հանձնաժողովը ղեկավար ուղիշխող քաղաքացիական պայմանագրից Անդրանիկ Քոչարյանը հայտարարում է. Ադրբեջանի գործողությունները ուղղված են իրանական կողմին, Բաքուն եւ Թեհրանը պետք է ճշտեն այդ գործողությունները, ապօրինի թե օրինական են։ Իրանի եւ Ադրբեջանի միջեւ պետք է ճշտեն այս գործողությունները տեղավորում են որպես մաքսակետի, թե դա ապօրինի գործողություններ են։ Դրանք չեն վերաբերվում Հայաստան դեպի Զանգեզուրից դեպի Հայաստանի տարածքները տեղաշարժերին։ Ճիշտ հասկացեք։ Հիմա սահմանապահ զորքերի մեր տեղակայումը, ադրբեջանական ուժերի տեղակայումը եւ ռուս սահմանապահների տեղակայումը այդ հատվածում լուծում է, որպեսզի անվտանգության հետ կապված խնդիրներ չառաջանան, չկրակենք իրար վրա, մինչեւ որ մտնենք այն փուլ, որտեղ պետք է ճշտվեն սահմանային դեմարկացիա եւ դելիմիտացիա այդ առնչվող խնդիրները։ Այսօր հայկական կողմը հաղորդագրություն տարածեց, թե աշխատանքային այցով Դուշանբեում գտնվող վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսին, քննարկել նաեւ երկու երկրների միջև բեռնափոխադրումների անխափան կազմակերպմանը վերաբերող հարցեր։ Վարչապետի գրասենյակը միայն այսքանն է հաղորդել Իրանի պետական գործակալության փոխանցմամբ։ Նախագահ Ռայսին ասել է, թե Հայաստանի ու Իրանի միջև աշխատանքային խումբ է ստեղծվելու էներգետիկ փոխանակումների, տրանսպորտի ու համատեղ արտադրությունների գծով։ Փաշինյանը իր հերթինս հաղորդագրության ընդգծել է, որ Երևանը ողջունում է արկա խնդիրների լուծման ուղղությամբ Իրանի ներկայացրած նախաձեռնությունները։ Թե հատկապես ինչ նախաձեռնությունների մասին է խոսքը, Իրանի պետական գործակալությունը չի մանրամասնել։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակը հաղորդում է, որ այսօր ժամը 12:30-ի սահմաններում ադրբեջանական զինուժը Արցախի արևմտյան հատվածում հերթական անգամ խախտել է հրադադարի պահպանման ռեժիմը, ինչի հետևանքով հրազենային վիրավորում է ստացել շարքային վրույր Վարդանի Շահրամանյանը։ Միջադեպի առնչությամբ համապատասխան տեղեկատվությունը տրամադրվել ռուսական խաղապահ զորակազմին, Բաքուն չի մեկնաբանել այս տեղեկությունը։ Ռուսաստանում մեկնարկել են խորհրդարանական ընտրությունները կորոնավիրուսի պատճառով, տեղամասերը բաց կմնան մի քանի օր, չնայած իշխանության հիմնական ընդդիմախոս Նավալնին ճաղերի հետևում է ըստ կանխատեսումների, միևնույն է Պուտինի կուսակցությունը բարդ է լինելու առանց կեղծիքների մեծամասնություն ստանալ, վարկանիշը ցածր է։ Այսօր Ռուսաստանում մեկնարկել են պետդումայի ընտրությունները, քվեարկության հիմնական օրը համարվում է սեպտեմբերի 19-ը, իսկ սեպտեմբերի 17-ը եւ 18-ը լրացուցիչ։ Այսօր մի շարք անկախ մեդիաներ հայտնել են, քվեարկության առաջին լրացուցիչ օրը շատ տեղամասերում աննորմալ մեծ հերթեր են։ Խոսքը բյուջետային աշխատակիցների եւ զինվորականների մասին է։ Ըստ Ռուսաստանի նախագահ աշխատակազմի մոտ կանգնած Մեդուզայի աղբյուրի, բյուջետային աշխատողների մեծ մասը պետք է քվեարկեին այսօր մինչեւ Եսօր այդպես էր ծրագրված, դրա համար էլ առավոտից մեծ հերթեր էին գոյացել տարբեր քաղաքներում ընտրատեղամասերի առջև, այդ թվում Մոսկվայում, ինչի մասին վկայում են համացանցում հայտնված տեսագրությունները։ Կրասնոյարսկում դիտորդներն արձանագրել են ընտրողների տեղափոխումը ընտրատեղամաս ունիվերսալ մարզադահլիճում։ Օմսկում Ռոսգվարդիայի սպաները քվեարկությանն եկել կազմակերպված առնվազն 50 մարդ երթով շարժվել է դեպի թիվ 264 ընտրատեղամաս։ Տոմսկում կոմունիստական կուսակցության պետ դումայի թեկնածու Վասիլի Շիպիլովը հայտարարել է, թե կոնկրետ անձանց օգտին և կոնկրետ ընտրատեղամասերում քվեարկելու վերաբերյալ պետական ծառայողները բողոք են ներկայացրել։ Երորիա քվեարկության ընթացքում Ռուսաստան
ներկայացները պետ դումայի 450 պատգամավոր պետք է ընտրեն։ Այս տարի խորհրդարանական ընտրություններին գրանցվել է 3800-ից ավելի թեկնածու 14 կուսակցությունից։ Բացի պետ դումայի ընտրություններից Ռուսաստանի Դաշնության սուբյեկտների ղեկավարներ կընտրվեն 12 մարզերում, ռեգիոնների օրենսդիր մարմինների պատգամավորներ 39 մարզերում։ Պետ դումայի պատգամավորների ընտրություններում քվեարկության 1-ից 1 օր առաջ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը դիմել էր ռուսաստանցիներին ընտրություններին գալու կոչով։ Ավելի վաղ ընտրություններին մասնակցելու կոչով ռուսաստանցիներին դիմել էր նաև Պուտինի ամենակոշտ քննադատ կալանավորված ընդդիմադիր առաջնորդ Ալեքսեյ Նավալնիի թիմը։ Նավալնիի բոլոր կառույցները արգելված են Ռուսաստանում։ Նրա աջակիցների մի մասը կալանավորված, իսկ մյուս մասն էլ ստիպված է եղել մեկնել Ռուսաստանից։ Ամեն դեպքում համացանցում նրանք հրապարակել են խելացի քվեարկության իրենց թեկնածուների ցուցակը։ Ծրագիր ըստ որի ընտրողները պետք է քվեարկեն այն թեկնածուի օգտին, ով եդինե Ռուսիային հաղթելու ամեն մեծ շանսերն ունի։ Նավալնի այս ծրագիրը, որ նախկինում էլ փորձարկվել էր, օգնում է կոմունիստական կուսակցությանը, որն իշխող Եդինե Ռուսիա կուսակցության ամենաուժեղ մրցակիցն է այս ընտրություններին։ Եդինե Ռուսիան, որ համարվում է Պուտինի քաղաքական հենարանը, ցածր ռեյտինգ ունի եւ բոլոր հարցումները վկայում են, որ սահմանադրական մեծամասնություն Պուտինի քաղաքական թիմը դժվար թե հավաքի։ Կրեմլը իշխող կուսակցության ռեյտինգը բարձրացնելու համար ստիպված է եղել կուսակցության դաշնային ցուցակից հանել կուսակցության դեյյուրե ղեկավար նախկին նախագահ Դմիտրի Մեդվեդևի անունը։ Փոխարենը Եդինե Ռուսիա ցուցակը գլխավորել են պաշտպանության եւ արտաքին գործերի նախարարները։ Այդ ամենենիվ կոմունիստները լուրջ հաջողություն գրանցելու մեծ շանսեր ունեն։ Հայտնի քաղտեխնոլոգ Աբաս Գալյամը օրինակ ասում է, որ կոմունիստերին կօգնի Նավալնի խելացի քվեարկությունը։ Сам вес Навального, именем которого делается умное голосование настолько велик. Նավալնի հեղինակությունը այնքան մեծ է, որ կոշտ ընդդիմադիր հայացքներով մարդիկ կգնան ընտրատեղամասեր եւ իրենց ձայնը կտան կոմունիստական կուսակցությանը, անկախ նրանից, թե ինչ են ասում այս ռազմավարության մասին մյուս ընդդիմադիրները։ Большая часть поддержанных одномандатников умным поддержанных умным голосованием одномандатников являются коммунистами, он, конечно, сработает и на КПРФ в части списочного голосования. Կոմունիստները այսօր Եդինե Ռուսիա կուսակցության միակ ռեալ մրցակիցներն են։ Նավալնին չի ասում ուղիղ, թե գնացեք եւ կոմունիստական կուսակցությանը ընտրեք, բայց խելացի քվեարկության թեկնածուների մեծ մասը կոմունիստական կուսակցությունն են հենց ներկայացնում։ Պետ դումայի ընտրություններն անցնում են երկու ցուցակներով՝ կուսակցական եւ մեծամասնական։ Նավալնի խելացի քվեարկություն ռազմավարությունը վերաբերում է միայն մեծամասնական ցուցակներով անցնող թեկնածուների։ Պետ դումայի ընտրությունների նախնական արդյունքները հայտնի կլինեն սեպտեմբերի 20-ին։ Ժամի միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Լեռնային Ղարաբաղում տևական խաղաղության համար ավելին պետք է արվի, հայտարարել է ՀՀԿ խորհրդարանական վեհաժողովի նախագահ Մարգարետ Ասեդերֆելտը ՀՀԿ մշտական խորհրդին ուղված իր առաջին ուղերձում։ Շվեդ պատգամավորը շեշտել է, որ չնայած Լեռնային Ղարաբաղում հրադադար է, այդուհանդերձ պետք է ավելին անել երաշխավորելու տևական խաղաղությունը եւ թեթեվացնելու քաղաքացիական անձանց տառապանքները, հիմնվելով Հայաստանի եւ Ադրբեջանի խորհրդարանների հետ մեր լավ համագործակցության վրա։ Հրայակը խորհրդարանական վեհաժողով պատրաստ է խրախուսել միջխորհրդարանական երկխոսությունը, աջակցելու այս խաղաղ գործընթացին, ասել է Մարգարետ Ասեդերֆելտը։ Համաշխարհային բանկը դադարեցնում է տարբեր երկրների գործարար մտնոլորտի պայմանների գնահատմամբ Doing Business ամենամիազեկույցի հրապարակումը։ Որոշումը պայմանավորված է անցած տարիներին հաշվետվության կազմման ընթացքում թույլ տրված խախտումներով։ Ստուգումների արդյունքում մասնավորապես պարզվել է, որ արժույթի միջազգային հիմնադրամի ղեկավար Կրիստալինա Գեորգիևան 2017 թվականին համաշխարհային բանկի ղեկավարի պաշտոնում գենթականների վրա ճնշում գործադրելով ստիպել է այլ մեթոդներ կիրառել Չինաստանի գնահատականների դեպքում, այդ կերպ բարելավելով դրանք։ Արդյունքում 2018-ին Չինաստանին հաջողվել է պահպանել իր դիրքերը Բարկանիշային աղյուսակի 78-րդ հորիզոնականում, ինչդեռ իրականում պետք էր գահավիժեր 7 տեղով։ Այսքանն այս թողարկմանը, կհանդիպենք ժամը 20-ին։